Արմլուրի Էմի խմբագրություն տարբեր քաղաքացիների ծահազանգեր են ստացվում այն մասին, որ իրենց վարչական շրջանում կամ հոսանքազրկումներ են լինում, կամ հոսանքն ակտիվ տատանվում է։ Օրինակ, Դավթաշեն վարչական շրջանի 4-րդ թաղամասի 2/9 շենքում հոսանքի պարբերաբար անջատումներ են լինում, եւ այդ անջատումների պատճառով փչացել են որոշ բնակիչների կենցաղային տարբեր սարքեր։ 16 թաղամասում 3 հոսանք չի եղել, իսկ Հույսի Ավան թաղամասում պարբերաբար հոսանքազրկումներ են լինում։ Արմլուրի Էմը կապ է հաստատել հայ էլեկտրական ցանցեր Բարձելու ինչն է պատճառը հոսանքազրկումների եւ կամ տատանումների։ Հայ էլեկտրական ցանցերից բարձաբանեցին, որ ենթակայանում վերակառուցման աշխատանքներ են կատարվում եւ այդտեղ փոխանջատումներ են կատարվել, ինչի պատճառով էլ բնակիչներին թվում է, որ դա տատանում է։ Սկսեմ 4-րդ թաղամասից, այս 2/9 շենքից։ Այնտեղ մի հատ վթար ենք ունեցել ամսի 20-ին, իսկ մնացածը, որ ասում եք անընդհատ անջատվում է, այդտեղ ենթականում մենք վերակառուցման աշխատանքներ ենք կատարում ու այդտեղ փոխանջատում են կարել, դրա համար իրանց թվում է, որ դա տատանում է, դա տատանում չի, ուղղակի փոխանջատումը, չգիտեմ դուք պատկերացնում եք թե ինչա, անջատում ենք ուրիշ տեղից, միացնում ենք, այդ կարող է մի 2 րոպե տևի ու դրանից տեխնիկա չի կարող վնասվել, դրանից չի փչանում, այսինքն այդտեղ լարման, շեղման խնդիր չկա, տեխնիկան փչանում է միայն այն ժամանակ, երբ որ լարման, շեղման գրանց։ Հետից նաև հավելեցին, որ այնուամենայնիվ, եթե ինչ-որ բնակչի մոտ ինչ-որ կենցաղային սարք է վնասվում, բնականաբար, եթե դա լարման շեղման արդյունքն է, ապա հայ էլեկտրական ցանցերը փոխհատուցում է վնասները, սակայն այս պարագայում մասնագետների փոխանցմամբ տեխնիկա վնասվել չէր կարող։ Եթե որևէ բնակչի մոտ ինչ-որ մի բան, ինչ-որ կենցաղային սարք վնասվի, բնականաբար, եւ եթե դա լարման շեղման արդյունք, ո՞մա մենք բնականաբար փոխհատուցում ենք, այդտեղ որևէ խնդիր չկա, բայց այս պարագայում այդտեղ այդպես բան մեր մասնագետների ասելով, այդտեղ այդպես բան չէր կարող լինել, այս մեկ։ Երկրորդը, այս Հույսի Ավան թաղամասն ու 16 թաղամասը Դավիթ Հաշին ենթակայանից են սնվում, այստեղ ամսի 21-ին ենք ունեցել միայն մեկ վթարային անջատում, որը տևել է մոտավորապես մի 2-3 ժամ։